Արևելյան ուղղությամբ շուրջօրյա մարտական հերթապահություն իրականացնող հրետանային ստորաբաժանումներից մեկն է։ Ինչպես առաջնագծի մարտական հերթապահություն իրականացնող բոլոր դիրքերում, այնպես էլ հրետանային դիվիզիոնի կրակային դիրքում նախատեսում և իրականացում է մարտական պատրաստության պարապմունքներ, ինչի շնորհիվ շարունակաբար կատարելագործում և ամրապնդվում են զինծառայողների մասնագիտական գիտելիքներն ու գործնական ունակությունները։ Լեյտենանտ Արտակ Մելքումյանի համոզմամբ մարտական հերթապահություն իրականացնող հրետանային ստորաբաժանումները կարող են ցանկացած պահի կատարել մարտական ամենաբարդ խնդիրներն ու առաջադրանքները։ Ազնանկազմի պատրաստականության մակարդակը բարձրացնելու համար նախատեսված են առավոտ 9-ից մինչև ժամը 12-ը մասնագիտական պարապմունքներ և գիշերային պարապմունքներ։ Հակառակորդի հնարավոր ոտնձգությունները զսպելու և արժանի հակահարված հասցնելու համար շուրջօրյա մարտական հերթապահություն իրականացնող հրետանային ստորաբաժանումների հետ տարվում են ինչպես մարտունակության, այնպես էլ բարոյահոգեբանական պատրաստության նողված մշտական աշխատանքներ։ Հրետանավորները վստահ են իրենց գիտելիքների և մարտունակության վրա, պատրաստ լինելով արժանապատվորեն կատարելու իրենց հարակելությունը։ Մարտական ոգին էլ բարձր է։ Ամեն պահի պատրաստ ենք հետ մղել թշնամու հակարձակում։ Բոլորը հաճույք են ստանում, որ կարողանում են պաշտպանել իրենց հայրենիքը և ամեն պահի պատրաստ են թշնամու հարձակումը հետ մղել։ Նպարտությունը մեր համար, որ մեր հայկական բանակում ենք ծառայում, մեր հայրենիքի համար ենք անում, մեր բոլորի համար ենք անում այս ամեն ինչը։ Համախմբված ենք, աշխատում ենք, ամեն հարցում իրար օգնենք։ Ինչպես ապրիլյան քարորյա պատերազմում, այնպես էլ այսօր պաշտպանության բանակի հրետանային ստորաբաժանումներն ունակ ու պատրաստ են ցանկացած պահի ճնշելու հակառակորդի սադրանքներն ու նախահարձակողությունները։ Առաջադրված մարտական խնդիրները լիարժեք կերպով կյանքի կոչելու համար այստեղ առկա են բոլոր անհրաժեշտ նախադրյալները, սկսած արդի զինատեսակներից մինչև մասնագիտական ներուժ։